սանիտարական մաքրում և ախտահանում գեղեցկության սրահում։ Սրահում պատշաճ սանիտարական մաքրումն ու ախտահանումը կարևոր են հաճախորդների անվտանգության ապահովման, վարակների տարածումը կանխելու և մասնագիտական չափանիշները պահպանելու համար։ Յուրաքանչյուր մասնագետ պետք է հասկանա և հետևողականորեն կիրառի այս պրակտիկաները։ Հիմնական տերմինների բացատրություն։ Սանիտարական մաքրում։ Գործիքների, մակերեսների և սարքավորումների մաքրում, կեղտը, փոշին և որոշ մանրէներ հեռացնելու համար։ Այն նվազեցնում է պաթոգենների քանակը, մանրէների քանակը, բայց չի ոչնչացնում բոլորին։ Ախտահանում։ Քիմիական նյութերի օգտագործման գործընթաց՝ ոչ կենդանի մակերեսների և գործիքների վրա գտնվող մանրէների մեծ մասը ոչնչացնելու համար։ Ստերիլիզացում։ Ստերիլիզացումը գործընթաց է, որի ընթացքում ամբողջությամբ ոչնչացվում են միկրոբային կյանքի բոլոր ձևերը, ներառյալ բակտերիաները, վիրուսները, սնկերը և սպորները, գործիքների և սարքավորումների վրա։ Դա ապակեղտազերծման ամենաբարձր մակարդակն է և ապահովում է, որ գործիքները լիովին ազատ լինեն ցանկացած կենդանի միկրոօրգանիզմներից։ Ստերիլիզացման համար օգտագործվում է գոլորշու ավտոկլավ։ Չոր ջերմային ստերիլիզատոր։ Օգտագործում է տաք օդ բարձր ջերմաստիճանում 160-ից 170 աստիճան Ցելսիուս որոշակի ժամանակահատվածում։ Հարմար է մետաղական գործիքների համար, որոնք կարող են ժանգոտել խոնավ միջավայրում։ Սանիտարական մաքրման և ախտահանման կարևորություն։ Պաշտպանում է հաճախորդներին և աշխատակազմին վարակներից և հիվանդություններից։ Պաշտպանում է մասնագիտական և վստահելի միջավայր։ Համապատասխանում է առողջապահական և անվտանգության կանոններին։ Երկարացնում է գործիքների և սանրվածքների ծառայության ժամկետը։ Ճիշտ մաքրման և ախտահանման քայլեր։ Մաքրում։ Լվացեք գործիքներն ու մակերեսները տաք ջրով և օճառով, տեսանելի կեղտը և մնացորդները հեռացնելու համար։ Լվացում և չորացում։ Մանրակրկիտ լվացեք և ամբողջությամբ չորացրեք ախտահանիչ կիրառելուց առաջ։ Ախտահանում։ Օգտագործեք EPA-ի կողմից գրանցված կամ տեղական առողջապահական մարմինների կողմից հաստատված ախտահանիչ։ Հետևեք արտադրողի ցուցումներին ազդեցության ժամանակի վերաբերյալ։ Պահպանում։ Ախտահանված գործիքները պահեք մաքուր, չոր և փակ տարայի մեջ՝ կրկնակի աղտոտումից խուսափելու համար։ Սրահի տարածքներ, որոնք պահանջում են ուշադրություն։ Աշխատանքային գոտիներ։ Յուրաքանչյուր հաճախորդից հետո մաքրեք աթոռները, հայելիները և սեղանները։ Գործիքներ և պարագաներ։ Յուրաքանչյուր օգտագործումից հետո ախտահանեք մկրատները, սանրերը, խոզանակները և մազահատիչները։ Լվացող նյութեր և սրբիչներ։ Յուրաքանչյուր հաճախորդի համար օգտագործեք մաքուր սրբիչներ և լվացեք դրանք տաք ջրով և լվացող միջոցով։ Հատակներ և սահանգուցիներ։ Պարբերաբար մաքրեք և ախտահանեք հաճախ շփվող մակերեսները։ Անձնական հիգիենայի կանոններ։ Լվացեք ձեռքերը յուրաքանչյուր հաճախորդից առաջ և հետո։ Քիմիական նյութերի հետ աշխատելիս կամ մարմնի հեղուկների հետ շփման հավանականություն ունեցող ընթացակարգերի ժամանակ կրեք ձեռնոցներ։ Պահպանեք համազգեստը մաքուր և մազերը հավաքված։ Գրանցումներ և համապատասխանություն։ Վարեք մաքրման և ախտահանման ժամանակացույցի մատյաններ։ Պարբերաբար ստուգեք ախտահանիչների պիտանելիության ժամկետները և փոխարինեք դրանք անհրաժեշտության դեպքում։ Եզրակացություն։ Մաքուր և ախտահանված սրահը ոչ միայն ապահովում է անվտանգություն, այլև բարձրացնում է հաճախորդների վստահությունն ու գոհունակությունը։ Սանիտարական և ախտահանման կանոնների հետևողական պահպանումը արտացոլում է մասնագիտական մոտեցում և հոգատարություն յուրաքանչյուր մատուցվող ծառայության մեջ։